Nach Kanyutin Anznele, Khandrem Laikel, Yev Bajanortagrvel, Mer Alekin. Հայաստանը կանգնածեց հավոտ վիրահատության խնդրի առաջ և ուզեք չուզեք հեռանալու եք Ռուսկիի միրից, այլ տարբերակ չունեք, Լևոն Շիրինյանի դիպուկ գրառումը։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը գրել է, Հայաստանի և հայ ժողովուրդը իրենից անկախ հանգամանքների բերումով կանգնածեց հավոտ վիրահատության խնդրի առաջ, կտրել նյութական և հոգևոր պորտալարը ռուսական մետրոպոլիայից, նույն հանգամանքները հրամայում են լրջորեն և անվերադարձ կպնել անկախության գործընթացին։ Տարիներ շարունակ պնդել և պահանջել եմ ձեռնամուխ եղեք սեփական հիմքի վրա ստացել գիտարդյունաբերական պետություն բարձր մշակույթով։ Ձայն բարբարո հանապատի, բայց այլ տարբերակ չունեք, քան սեփական ռեսուրսների վրա բազմավորվելն է։ Ուզեք չուզեք հեռանալու եք Ռուսկիի միրից, այլ կերպ հիշելու եք ձեր ծագումնաբանությունը և մոռանալու Նազարբայևի ռեակցիոն եվրասիականությունը, կատարելագործեք ձեր մայրերին, սովորեք անգլերեն լեզուն և տիրապետեք համակարգչային հմտություններին առանց նվնվոցի։